ուրախ են մեր ձիվորները, որքան լավ տրամադրությամբ են ծառայում հայրենիքին, որտեղ բոլորի դեմքին անկեղծ ժպիտ կա։ Ճիշտ ասած ժպիտ եմ, ախպրես վեց հաստատ ոչ փչացնել, էլ։ Երերի աշնանային ժորահավակի ընդառաջ։ Մեր զինվորների ժպիտը ցույց տա, որ մարդիկ դեռ կան Հայաստանում մարդիկ, որոնք դեռ կարողանում են ժպիտ ապրել։ Կարենը փակցված են, որ հայ երիտասարդության մեջ իրանց վառ հերոսների, Հայաստանի անկախության, ազատության համար պայքարած անձանց նկարներով իրանց մեջ ավելի հայրենասիրական ոգի արթնացվի։ Բայց ոնց տեսնում եմ, հիմա երիտասարդությունը կամ չգիտեմ ով, ասենք նկարների հետ նման ձև ավարտել։ Ես շատ սխալ եմ սա եւ սրբապահություն եմ համարում։ Ուղղակի չեմ հասկանում։ Իմաստը։ Երևի թե իսական զինվորների նկարներ են ու շատ լավ է, որ քաղաքի կենտրոնում իրանց նկարները։ Գեղեցիկ նախաձեռնություններ, ողջունեն նախաձեռնություններ, բայց ամեն դեպքում ոչ անձինք, ամեն դեպքում Հայաստանի կան անձինք, ովքեր նման բաների ունակ են, այսքան է։ Իսկ դուք ձեր որդին կվստահեք մեր բանակում։ Անպայման, հիմիկվանից ինքը շտապում է, ուզում է շուտ գնալ ծառայել բանակում, 3.5 տարեկան է։ Ես վստահում եմ այս տղեկին, բանակին կոնկրետ որպես ինձ պետական օբյեկտ չեմ կարա ասեմ, բայց այս տղեկին ես վստահում եմ։ Երբ մտում եմ ճիշտ ասած։ Իհարկե վստահում եմ։ Բայց մեր բանակի մի մասնիկը մենք ենք։ Ինչի՞ պիտի չվստահ ենք, թե ոչ։ Բանակին վստահում եմ, շուտով գնալու եմ ծառայության, մնացել է մոտ 2 ամիս։ Ես հավատում եմ մեր զինվորին, ես հավատում եմ մեր բանակի հզորությանը։ Ես կվստահեմ, եթե ամեն մարդ մտածի, որ չի կարելի վստահել, պետք է պարզապես կարգ ու կանոն հաստատի բանակում ու վերջ, իսկ ոչ ծառայության։